Խոզերը կորում են, կորում են, պակասում են, երեք օր էր կիսակեր խոզեր է գտնում էլի, ամեն օր գտնում է, երեք օր, այդ օրն էլ էլի գնացել է որ խոզերին, մանգամ գտնեմ, այդ կենդանին հանդիպեց. Այսինքն ինչքան խոզ ունեք? 97 հատ թողել եմ անտառում որ պահեմ։ Անտառում եք պահում անտառում խոզերի։ Եվ երբանից են սկսել մոտ ամսի կեսը խոզերը պակասում են։ Արդեն քանիսն են պակասել։ 51 հատ գտել եմ, որ կենդանի են, 3 հատ կիսակեր եմ գտել, մի հատ վիրավոր, մնացածը չկա։ Ասենք օրինակ չմտածեցի, թե ինչ կարող է լինել, որ այսպես կասկածում էի կամ արջ կամ գայլ, որտեվ այդ տիպի կենդանու մասին մենակ տելևիզորով եմ տեսել։ Մտքով չէր արդյոք, որ բացարձակ կարող է լինել մեր անտառում։ Բացարձակ։ Ահա, եւ ոչ է այդ որ պահին էր, որ հարթակում է հիացել։ 1+5, 1+20 կոմերներ, էլ անտառով կենդաներ էի նման գալի, խոզերին էի նման գալի ու մի մետր դիստանցիայից իր այդ ագրեսիվ հետ գոռացն ու հարձակվելը տևեց վայրկյան, սեկունդ։ Այսինքն դարանակալած է էլի երևի, հա, ձեզ։ Չեմ կարող ասեմ, չգիտեմ, ծանոթ չեմ կենդանուն։ Հետևի կողմից հարձակվել։ Ձախ կողմից, ինձնից ձախ, ժառի, ես էլ ժառային, քարանձավ չեմ կարող ասեմ, իրա բունը չեմ կարող ասեմ, քարոտ հատված էր, ընդամենը մոտ մի մետր հատվածից ձախ կողմից հարձակվեց։ Բերանը բաց, մատերը սենց վերև, հասցրել եմ ձեռը սենց բարձացրեմ, որ ձեռս բռնի։ Այսինքն դուք քիչ գիտեիք, թե ընձառյուծի հետ ոնց պիտի մենամարտեիք։ Դες բացի տելևիզրից իրա մասին չեմ էլ լսել։ Բնազդորեն ինչ-որ բան։ Ռեֆլեքսորեն բնազդորեն ձեռս բարձացել եմ, բռնել այս ձեռս, սկսել եմ աջ ձեռով հետը իմ ռաշոտով մոտ ձեռքերը եւ ոտքերը ոնց եղավ, որ այդքան վնասվածքներ ստացավ։ Այս ձեռս բռնածեր իրա ձախ թաթով, ոնց որ փորձեր ինձ գրկի, որտեղ որ բռնում էր, սենց քաշում էր դեպի իրան, իրա վրա էր քաշում, մի անգամ որ գցեց, այս ուսը սա վնասել, հետո որ ճանկերով այս թևս էլի տվեց, ու սենց անթատ գցում էր էլի, թաթերով սենց գցում էր, ես մենակ ասում եմ, որ դեմք սկարենամ պահեմ։ Բայց էլի հա, թաթը բռնեցի, բայց չկարեցա պահեմ, շատ ուժեղ։ Ինչ շրթունքը վնասել։ Այս ճանկով ճղեց։ Մոտ մի 10-20 վայրկյան կանգնած եմ եղել, մի 10-20 վայրկյան էլ արդեն կանգնած էլ չկարեցա, գցեց գետին, ու ոնց որ սենց քաշեր ներքև, դեպի ձոր, դե արդեն ժառի ձոր գցի կամ չգիտեմ, չեմ կարող ասել։ Ոնց որ ուզենա ժայռից գցի ինձ էլ, ես հենց այդ կարգեր քաշ։ Մոտավոր մի մետր որ քաշեց, զենք արդեն իմ որսորդական զենքը, կողքս, հրացանը կողքս էր, հասցրի երկու անգամ սենց գետնին ընկած վիճակում կրակեմ։ Իրեն չտիպավ։ Չէ, ինքը ոնց որ իմ ձախ կոմից հա, զենքը աջ կողմս էր, թե հողին էր, թե քարին, թե օդում, այդ չեմ կարող ասեմ, բայց երկու անգամ հասցրի ձկանը քաշ։ Եվ հենց այդ կրակոցը դուք կրակոցից թողեց, կրակոցից թողեց մի 3 մետր, ասենց ոնց որ ներքև գնա, ֆրազմիադ ոնց որ իրա մեջից օդ հանել էլի, ոչ թե առաջվա ձեն, այլ ոնց որ օդերը հանել էլի, այս տիպի ձենով, ու թողեց գնաց։ Հետո ոնց կարողացավ, դուք զանգեցիք, ու տեղեկացիք։ Միամիտ տարբեր մարդկանց ոնց որ չէի կարող որ զանգեմ արդեն այդ պահին, միամիտ հորողբերս է զանգել իմ հոբարը, ուզում պատական գործով զանգեց, ասի որ սենց ես դեպք ա եղել, մոտավոր ես հատվածում եմ, արի։ Ես կամաց սկսել եմ անտառից դուրս գալ, քայլել մի քիչ, հա, հիմա հիմա եմ քայլել,
Հիմա էլ եմ քայլում։ Արյուն շատ է կորցրել։ Չեմ կարող ասեմ, արդեն մայկովս կապած եմ եղել, հասրել եմ, մայկես կապեմ, սվիտրով սեց պատաթեմ իրան ու քայլում։ Հիմա դեզ ոնց եք զգում։ Լավ եմ, բժիշկների սկողության տակ շատ լավ եմ, ուղղակի բախտավոր աստղներ, աստղի տակ եմ ծնվել, որ սաղ պրծա։ Այո, ես քան